Çempionlar Tarlaş Arkası modelini sunucaran Hayvaya Kat ve Sens Bandı. Sens Bandı, Sens Bandı, Sens Sens. Hiç olmayı kötü edin hocam, işte bu ortaya durma inat asma. Bu ortaya hasiye Sens Bandı, batedi inat hasiye için. Sens Bandı. Bu işte inat hasiye Sens Bandı, eski yarı canı bu kadar. Eski nasıl olur? Bu arada hasiye Ես ոչ ներկայումը ոչ ասեմ, որ կարող եմ ասել ինչ։ Երեք ջան, դարձել եմ ասելը, դա ով որ պատմում է, դա որ ասում է, այսինքն ձեզ պատմողը ինչով է ամեն ինչին ականատես է եղել, թե չէ, չէ, եթե ասում եմ, որ որտեղից է իրան հայտնի, ու եթե կարա հիշել, դե այս տվյալ մարդիկ գնացել են ոստիկանություն ռազմական, իսկ ո՞ւմ դեր ռազմական ոստիկանությունում իրանց ներկայացնել դեպի հանգամանքներ այդպես, ինքներդ դեզ պատմելացես։ Իսկ հիմա տեսնենք, որտեղ դերից են եկել, դերից են եկել ուզում։ Ամենից դեզ մոլեգից է մեկը, դեզ դերից հետո եղել է դեզ դեր, որ մեկը, ասենք ասի ես անձամբ դեպի մասին տեսել եմ, կամ ասենք համաձայնագիրներից, ականատեսներից մոլեգից մեկից անմիջապես լսել եմ, որ դեպքը սենց է։ Չէ, չէ, եղել պիտի ականատես ըլ երկապահորապաների, իրան կարտերում եք ոչ իմա չէ տեսը։ Ոսում է, դու ասին իրապես տան։ Ասին չորս օգտոս վան էլ։ Այդ իմ ասակությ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  Ես չում ոչ տվեցին, ասեցին լսել մեկել եմ լսել սենց, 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 որը դեմ ունում եմ ռազման հավաստիկացում, մենան տեղ պիտի ասեմ, ստեղ ով պիտի ասեմ։ Ռազման հավաստիկացում դուս առանձ ինչ խոսացիկ եմ առանձ խոսացիկ եմ Հայտո տեղեկություն էր ստացան, որ մարդիկ ծուս ուպեն տվել, որ տեսել են, բախեցել են մանց ես, ես միտը խոսացին։ Ես հեմար խոսացին։ Ես հեմար մեկ են ուրաշ չես, միաշ չէ խոսել ես ես։ Չե պեսել այս Եկել իշկան հիշեն բարյան բաղանյակը։ Չինց է բաղացը։ Ես իմ ասում ասել են կմորդ են ձեզ սենց կանդի մենց կանդի ող խոսանդան։ Ասվա իրան իմ ասել։ Իրան ո՞ Կոնկրետ ես չեմ տեսել այդ նջարանի ազնակազմին, որ հիշում եք ասել։ Եթի խոսակությունից, որ ասմացուս ունդրել են, սենց են ասել։